Մաքրեցեք ձեր միջից հին խմորը, որպեսզի նոր զանգված լինեք։ Սիրելի բարեկամներ, վերստին ձեզ ողջունում եմ այս հարության տոնի արդի վերստին մենք միավորվել ենք Սուրբ տաճարում եւ կրկին մի հրաշալի ունական օր միմյանց տեսնելով, միմյանց հետ միավորվելով եկել ենք ողջակրվել Տիրոջ հետ։ Ուրախանալ իր հարությամբ եւ պարգևած մեզ անչափելի, անզննելի բարիքներով։ Այս կիրակին, ինչպես հայտնի է ձեզ, կոչվում է նոր կիրակի կամ կրկնազատի։ Արևելյան եկեղեցիներում այն կոչվում է, բոլորը անվանում են նոր կիրակի։ Կրկնազատի անվանումը հայոց եկեղեցին է նաև պարգևել այս տոնին, իր մեջ տեսնելով նաև այլ կարևոր խորհուրդներ։ Արևմտյան եկեղեցին անվանում է այն սպիտակ կիրակի։ Որն է այստեղ խորհուրդը, իմաստը, տարբերությունը։ Սպիտակ այն առումով, որ Քրիստոսի հարության շնորհիվ, մկրտության, հաղորդության միջոցով, Սուրբ Հոգու մաքրագործության միջոցով մարդիկ մաքրվում են մեղքերից, ջերմականում են Աստծու առաջ։ Սա է իրենց հաստատած խորհրդի իմաստը։ Իսկ մենք նոր կիրակի ասելով հասկանում ենք շատ մի կարևոր բան, որ ամեն բան նախ եւ առաջ այն հին ուխտից հետո փոփոխության ենթարկվեց։ Եվ մենք անվանվեցինք քրիստոնյաներ։ Սուրբ սեղանի վրա այլևս արյունոց զոհեր չեն մատուցվում, այլ Տիրոջ մարմինն ու արյունն է։ Այն կենդանիների զոհերը այլևս չկան, եւ փոխվեց ամբողջ հունը հավատքի քրիստոնեության, վերանորոգվեց, նորոգվեց եւ իր էությամբ մեզ բոլորիս փոխեց։ Քրիստոնեության մեջ այն գլխավոր պայծառ պատվիրանը, որը հաստատեց Քրիստոս, դա սիրո պատվիրանն է, որը դարձավ մեզ համար այն ներքին անկյունակարը, որից պետք է բխեն մեր բոլոր գործողությունները։ Ինչ ժամանակներում, երբ դեռ վարագույրը փակ էր, գաղտնիքները բացված չէին երկնային, մարդը առաջնորդվում էր աստվածահաստատ օրենքներով, որոնք թելադրում էին այս բանը պիտի անել, այն բանը չի կարելի անել։ Այսինքն կանոնները վերաբերում էին արտաքին գործողություններին։ Ահա քրիստոնեությունը բերեց մեզ համար ներքին գործողություններ, հայացք նետելու մեր ներքին հոգեվիճակին, որից բխում են մեր արտաքին գործեր։ Քրիստոս հաստատեց նոր ուխտ եւ նոր գինին լցրեց նոր դիկերի մեջ։ Այս փոփոխությունը նաև մենք տեսնում ենք բնության մեջ։ Տեսնում ենք, որ ամեն բան դարանը արթնանում է, ամռանը հասունանում է, աշնանը ծերանում է եւ ձմռանը մահանում, վերստին վերանորոգվելու, արթնանալու, հույսով ու հավատով դառնալու։ Եվ այս իրավիճակից սիրելիներս մենք էլ տեսնում ենք, որ կարելի է քաղել աստվածատիր օրհնություններ։ Ամեն տարի այս տոնական օրը Աստված վերստին մեզ գալիս է նորոգելու եւ այն համընկնում է գարնանել։ Ճիշտ է, մենք հոգեպես ամեն ձմռանը չենք մեռնում եւ նորից հարություն առնում։ Պահպանվում ենք, սակայն ամեն անգամ նորոգվելու կարիք ենք ունենում։ Որովհետեւ սիրելի բարեկամներ, անընդհատ նորանոր քամիներ են բխում, հոգևոր քամիներ մեր շուրջը, որոնց հակադրվելու, դիպակայելու եւ հաղթանակելու նոր զորություն է մեզ պետք, նոր նորոգություն է պետք։ Այսինքն մեկ անգամ չէ, որ տեղի ունեցավ նորոգումը ի սկզբանե, երբ Քրիստոս ամեն բան փոխեց։ Այլ յուրաքանչյուր անգամ մենք վերստին նորոգման անհրաժեշտության առջև ենք։ Մանավանդ այս վերջի շրջանում, երբ տեսնում եք, որ այդ քամիները սաստկացել են, մեզ առավել պետք է ամրանալ Աստծուն, առավել պետք է նորոգվել Աստծուն,
Առավել պետք է Քրիստոսի հետ մտերմանալ բոլոր առումներով եւ մեր աղոթքները զորացնել եւ մեր գործողություններին ավելի ուշադրություն դարձնել, ավելի լրջորեն քննել սեփական ընթացքը եւ ավելի շտկել եւ Աստծո կամոք հաստատել, անկախ տիրող մեր շուրջը իրավիճակներից, որովհետեւ Սուրբ Գիրքը ինքն էլ զգուշացնում է, որ գնալով այդ անջրպետը մեծանալու է մեղավորների եւ սրբերի միջև եւ որպեսզի այդ սրբերը ավելի սրբանան մեզ էլ վերաբերի, մենք առավել պետք է մտերմանանք Աստծո հետ եւ առավել այսօր պատարագի մասնակցելով պետք է Աստծուց հայցենք նորոգություն մեր հոգիների, զորացում մեր հոգիների, որովհետեւ դա մեզ անհրաժեշտ է եւ ինչպես իրականությանը դիտում ենք այդ բոլոր փորձություններով, որ մենք էլ անցանք եւ հաճախ էլ պարտություն կրեցինք անպատրաստ լինելու պատճառով, մենք պիտի գիտակցենք, որ հետագայում մեզ կարող են հանդիպել ավելի մեծ փորձություններ, իսկ մենք պետք է պատրաստ լինենք, զինված լինենք Աստծո շնորհներով, պարգևներով, հոգեպես արթուն եւ զգաստ լինենք, որպեսզի կարողանանք այդ փուլերը անցնել, հաղթանակով դուրս գալ եւ հաղթության երկնային պսակցենք բերել։ Սիրելի բարեկամներ, այս նորոգությունից զատ նաեւ ինչպես մեր եկեղեցին է նկատել այսօրվա մեջ, կա խորհուրդ կրկնազատիկի։ Զատիկը ոչ միայն այս Քրիստոսի հարության տոնն է, կար նաեւ հիշում ենք հրեական զատիկ եւ կլինի Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ ընջեցյալների հարությունը եւ որը նույնպես կոչվում է զատիկ։ Մեր սպասումները այդ օրվա համար են։ Այսօր մենք հոգեպես նորոգվում ենք, բայց մեր մարմինը շարունակում է ենթարկվել բնության օրենքների, ծերանալ եւ նվազել եւ վերջո մահանալ։ Սակայն այն ինչին մենք սպասում եւ հավատում ենք, այն ժամանակ եւ մարմինը եւ հոգին հարություն կառնեն եւ այլևս մահ չեն ճաշակի։ Եվ այդ օրվանը մեր նպատակները ուղղված լինելով, մենք պետք է անցնենք այդ կյանքի ուղին, հասնելու այդ հուսավոր օրվանը եւ տեսնելու հավիտենական երանգությունը Աստծո ներկում, Աստծո ջերմության սիրո ներքո։ Սիրելի բարեկամներ, եւ այս ընթացքը, որը մենք ապրում ենք, ունի իր առանձնահատկությունները։ Ամեն տարի տեսնում ենք, որ փորձությունները փոփոխության են ենթարկվում։ Ամեն բան փոխվում է այս երկրային կյանքում, նույնը չի մնում։ Եվ ամեն անգամ մեզ պետք են նոր զորություններ, նոր ունակություններ, նոր բացահայտումներ ենք անում, նոր փորձություններ ենք հաղթարում եւ ամեն իրավիճակում մենք իրապես պետք է տենչանք ավելի զորանալ, որովհետեւ ամեն բան փոփոխվելով, միայն նույնը թողելով մեր հոգեվիճակը, մենք կպարտվենք։ Թող Աստված մեզ բոլորիս զորացնի, հասցնի բարի նպատակներին։ Եվ հիշենք հետևյալ խոսքը Հայտնության գրքի վերջում, որ գրված է. նոր երկինք եւ նոր երկիր տեսա։ Դարձի նախկին երկինքը եւ երկիրը անհետացել էին, եւ աթոռի վրա նստողն ինձ ասաց, ահավասիկ ամեն բան նոր է դարձել։ Ուրեմն այն ինչին, որ սպասում ենք եւ որը հավիտենական է, պետք է դառնա մեր համար կյանքի գլխավոր նպատակ եւ ուղի։ Թող ոչ մի տեսանելի եւ շոշափելի բան մեզ չկանգնեցնի այդ ճանապարհին։ Գիտակցելով, որ այստեղ ամեն բան անցողիկ է եւ արագ անցողիկ է, բայց մեզ հետ տանելու ենք մեր գործերը բարի եւ չար ներկայացնելու Աստծուն։ Կենտրոնանանք այդ ուղղությամբ։ Թող այդ նորոգությունը Աստծո ողորմության, գթասրտության տեղի ունենա յուրաքանչյուրիսով։ Թող առավել բարձրացնի, զորացնի մեզ եւ ուղեկցի դեպի հաղթանակներ։ Սեր շնորհ, խաղաղություն ընդամենեսյանս ամեն։ Եվ ուր մեզ հավատակացայ բարբարով բանալս վերացներ, դարձած վերջնիկ կավորդ այ, եւ
Կամա եւ ակամա գիտությամբ եւ անգիտությամբ մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա հոգովոց եւ զորությամբ սորա, մտոքս եւ շարժմամբ սորա, մարմնովս եւ զգայությամբ սորա, մեղա զորությամբ հոգույց, խորամանկությամբ, անզգամությամբ, հանդգնությամբ եւ երջոտությամբ, շռայլությամբ եւ շլատությամբ, զեղությամբ եւ անիրավությամբ, չարահավանությամբ, ուսատությամբ եւ թերամտությամբ մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա չախորհրդով մտածս, նենգությամբ, ատելությամբ, խետիվ, մախանով, հաճախանով, թուլությամբ, Որնկական, խորհրդով, արվական, իքական, անասնական, գրաստական, գազանական, իգիշերի և իտվնջան, երազական, գիտությամբ և անդրջական գար շախտեղությամբ մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա ցանկությամբ, մարմնույթ, հեշտությամբ, մղերգությամբ, հորաջմամբ քնով, շարժությամբ, մարմնույթ և զազրագործությամբ իպեսպես ախտս, հեշտալորությամբ լսելածս, արատությամբ աչածս, ցանկությամբ սրտից, իգությամբ ռանգածս, պակշոտությամբ բերանույթ, անժուշկալությամբ, շվայտությամբ և արկետությամբ մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա չարաբանությամբ լեզվից, ստախոզությամբ, սուտ երդմամբ, երդմնազանցությամբ, հակառակությամբ, վիճաբանությամբ, բանսարկությամբ, շոգմոգությամբ, քսու, դատարկաբանությամբ և ծաղու զրախոսությամբ, վերձախոսությամբ և անիծաբանությամբ, սրտնջելով, դժգոյելով, բամբասելով և հայհոյելով մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա գողությամբ ձեռածս, ագահելով, զրկելով, հարկաներով, սպանաներով և ընդքար շսացելով մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա ամենայն հոդվածով, շինվածույս և ամենայն անդամով մարմնույս, հնգյակ զարանով ծևեցեկի շարժմամս, վերաբարդ ոտնահարությամբ և այրաքարշ մեղքությամբ, հաչ և հայախ խոդորելով, զարաչնոցն մեղանչելով և վերսոցն չար նշաբագոլով մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա յոտնից սանցանով մահացու մեղով, հպարտությամբ, նախանձու, բարկությամբ, ծուլությամբ, ագահությամբ, գորգրամոլությամբ, բեղջախոհությամբ և մասսանգցոցին մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Մեղա ամենայն պատվիրանածն Աստուծո, հանձարելացն և հրաժարելացն, զիվոչը սանձարակացն կատարեցի, և ոչի հրաժարելացն հեռացա, զորեն սարը և օրինացն ներկացա, ի կարգս Քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան գտա, գիտելովս չարն կամ աղբորացա, և ի բարյաց գործոց ես ինձ են հեռացա, վայ ինձ, զորն ասեմ կամ զորն խոստովանիմ, զիանքիմ են հանցանքիմ, անասել են անօրենությունքիմ, աներել են ցավքիմ են ամբրշկել են վերքիմ մեղա Աստուծո։ Աստված գողություն շնորհեցե։ Տեր այս քեզ ունիք միշնորհ հաշտության և բարեխոսար միածին որդին Աստուծո, զի իշխանությանս որ տվել է քեզ, արձակես ցեսս մեզի կապած մեղած մերոտ աղաչենք քեզ։ Ողորմեցի ձեզ մարդասերն Աստված և գողություն շնորհեցե ամենայն հանցանած ձերոց, խոստովանեցելոց և մոռացելոցը, և ես կարգավս քահանայական իշխանության և հրամանավն Աստվածային քեզ որ արձակեցեք երկրի եղեցի արձակյալ հերգինս նովին բանին արձակեմ ձեզ ամենայն մասնակցութենը մեղած ձերոց ի խորհրդոց իվանից և ի գործոց հանուն հոր և որդու և ոգնույն սրբով և դարձարտամ ձեզ խորհուրդը սուրբ եկեղեցվով զիզորինչ գործիցեք բարիս եղիցի ձեզի բարեգործություն և ի փառս հանդերձյալ գնացը ամեն Աստված գողություն շնորհեցե։ Oh
Հաղորդությանը մոտենում են միայն մկրտված մարդիկ, ովքեր որ պատարակի սկզբից են եկել եւ ծոմապահության, այսինքն ոչինչ չեն կերել, չեն խմել առավոտվանից մինչև այս պահը։ Խոստովանությանը մեղաներին նաեւ մասնակցել են։ Տղամարդիկ առաջ կանայք գլխաշորերով շրթներն մաքրած։ Այդ խմելու մեջ կողվել